կայուն զարգացման համար մեզ անհրաժեշտ է, որպեսզի մեր հաջորդ սերունդը մտնի տեխնոլոգիական դաշտ եւ մեր կրթությունը իրենց նախապատրաստի դրա համար։ Դրա համար այսօր պետք է առաջնահերթություն տալ այն առարկաներին, որոնք կապված են տեխնոլոգիաների հետ եւ առավել կենտրոնանալ ուսուցիչների վերապատրաստման կամ նոր ուսուցիչների ներգրավման այդ ոլորտի համար, որը մեզ համար այսօր խնդիր է, մենք ունենք միայն անկում բնագիտական առարկաների ուսուցիչների քանակի Հայաստանում, իսկ պետք է այդ միտումը փոխենք։ Եվ դա թիվ 1 առաջնահերթությունն է մեզ համար։ Դրա համար պետք է նայել, որ երիտասարդները, ովքեր մտածում են իրենց ապագա կարիերայի մասին, մտածեն, որ ուսուցչությունը այն էլ այդ ոլորտում ապագայում լինելու է շատ խոստումնալից եւ հետաքրքիր գործ։ Եթե դա փորձենք մի քանի բառով ասել, մեզ ինչ է պետք։ Մեզ պետք է կրթություն, լավագույն կրթություն աշխարհում, տեխնոլոգիական ոլորտում։ Մեզ պետք են լավագույն դպրոցական կրթություն եւ լավագույն համալսարանական կրթություն եւ մեծ հավակնություն այդ ոլորտում։ Մենք պետք է հավաքենք կրիտիկական զանգված մտավոր կարողության բջջումի ոլորտում։ Նշանակում ենք պետք է կարողանանք ունենալ ուսուցչական կարողություն եւ համալսարանական ուսանողների եւ աշակերտների ապագա կարողությունները ձևավորելու համար, որպեսզի լինենք մրցակցային այդ ոլորտում։ Ինչպես երկրորդ հարցն է միանգամ։ Ինչպես մենք պետք է ստեղծենք ծրագրեր եւ գործողություններ իրագործենք, որպեսզի գրավենք, ներգրավենք երիտասարդներին, ովքեր այսօր մտածում են ինչպես շարունակեն իրենց կյանքը, որ գան եւ զբաղվեն կրթական գործունեությամբ, լինեն ուսուցիչներ եւ դրա հետ մեկտեղ փոխենք ուսուցչի աշխատանքի պատկերը հասարակության մեջ, որպեսզի այն լինի գրավիչ։